Բարև ձեզ, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ. Հարցերին կուզենայի սենց հաց-հաց անցնել, բայց ամենասկզբում, որպեսզի հասկանալի լինի, այս օրենքը չի վերաբերում ընտանիքի սահմանման, այս օրենքը վերաբերում է բռնության դեպքերին. Եվ հետևաբար հիմա հերթով որ անցնեմ, փորձեմ հարցերին պատասխանել. Տիկին Կյուրեղյանի բավական հիմնավոր անհանգստությունը վերնագրի հետ կապված, մենք ստացել ենք նաև ՀԿ-ներից, այո, կենցաղային բռնություն տերմինը ինքը այդքան էլ հասկանալի տերմին չի, եւ իհարկե առաջին երկրորդ ընթերցում կարող ենք դա քննարկել, որովհետեւ ասում եմ, էլի ենք ստացել, եւ ես օրինակ կողում եմ գնալու տենց ավելի ծրագրավորման լոգիկայով, օրինակ, եթե մենք ինչ որ բանի մասին ենք խոսում, հա, օրինակ բռնության տեսակի, ձևակերպում ենք բռնության տեսակը, հետո նոր սկսում շարունակություն, այսինքն ոնց որ ծրագրավորման մեջ մեծությունը սկզբից նկարագրում ենք, հետո անցնում մնացած բաներին։ Ուրեմն Տիկին Կյուրեղյանի անհանգստություն, թե ինչի է երեխայի նկատմամբ հատուկ շեշտված, միգուցե լավ չի ձևակերպված, էտել կնայենք, որովհետև եթե տեղի ունեցել երեխայի ներկայությամբ, դա ոչ թե բռնությունը շեշտմա կնոջ նկատմամբ, այլ հենց երեխայի նկատմամբ, որովհետև երեխայի ներկայությամբ բռնությունը այլ անձի նկատմամբ, դա երեխայի նկատմամբ բռնությունն է, ինձ թվում է բոլորդ համաձայն եք դրա հետ։ Մյուսը, տեսեք, որ ասում եք, թողենք հարց հետագային եւ այլն, բոլորդ համաձայն եք, որ մենք ունենք շատ լուրջ խոցելի խմբեր, ու իրանց պաշտպանությունը, ինչա, մենք ունենք տեխնիկական մանրամասների հետևից պետք չի շատ հետաձգել, ասում եմ, ունենք առաջինից երկրորդ բան։ Երրորդը, թե ինչի օրինակ քրեական օրենսգրքում նախատեսված եւ այլն բաներ կա, իսկ մենք այստեղ լրացումներ ենք անում, եւ ինչի չկա այդքան բան ստատիստիկա ասածը, այսինքն չի բերվում հստակ ստատիստիկա, պարոն Արծվիկ Մինասյան, դուք էլ երևի կհամաձայնվեք իմ հետ, որ մենք գործում ենք լատենտ հանցագործությունների հետ, դուք էլ կհամաձայնվեք, որ հայկական, ձեր ասած ավանդական ընտանիքում սովորաբար կեղտոտ լվացքը դուրս չի հանվում, եւ շատ դժվար է տեղ ունենալ ստատիստիկա, բայց բոլորս հստակ ինձ թվում է կարող ենք բերել գոնե մեկ օրինակ մեր շուրջը կամ լսելով կամ ինչ որտեղ բռնության մասին, որը տենց էլ չի բարձրաձայնվել եւ այլն դուրս չի հանվել, այսինքն ստատիստիկայի մեջ չի մտել։ Բժշկական հետազոտության հետ կապված, ես շատ շնորհակալ եմ պարոն Արծվիկ Մինասյան, որ դուք ինքներդ ասացիք, ինչ որ ես պետք է օրինակը բերեի, այո, բնակչության բժշկական սպասարկման օրենսգրքում եւ նաեւ Հիպոկրատի երթում նա դա արգելում, կա բժշկական գաղտնիքի պահպանման մասին կետը։ Այսինքն մինչև հիմա էլ հարգելի քաղաքացիներ, այն ավանդույթը, որ տեղի է ունենում հստակ օրենքի խախտում, որովհետև եթե ստուգվողը, հետազոտվողը չի ուզում այդ գաղտնիքը բարձրաձայնի որևէ երրորդ անձի, բժիշկը օրենքը խախտում դա բարձրաձայնելով երրորդ անձին։ Սակա իհարկե, բայց չի նկարագրվում, որ որպես սեռական բռնություն, այս դեպքում կա նաև նկարագրվում է ինքը որպես սեռական բռնություն։ Մյուսը, պարոն Գեղամ Նազարյան, տեսեք, քրեական օրենսգրքում կա սեռական բռնությունների հետ մասում, կա նաև հենց համասեռամորների միմյանց նկատմամբ սեռական ոտնձգությունը։ Չեմ ուզում շատ բացվեմ ցերեկային բանա, բայց մենք չենք ուզում ազատենք, չէ՞, նրանց այդ պատժից։ Օրինակ ինքը չենք ուզում, չէ՞, որ գնա դատարան մասի, ես ի՞նչ եմ բռնաբարել ժողովուրդ, ի՞նչ եք ուզում դատեք եւ այլն։ Այսինքն բացի պաշտպանությունից եկեք նայենք նաեւ պատժի տեսանկյունից, հա, երբ որ մենք զուգընկերը լայն չսահմանենք, շատ շատերին հենց պատժի նաեւ տեսանկյունից ազատ ենք թողնելու, ինքը գալու է ասի, ժողովուրդ, վեր նկարագրած զուգընկեր, ուշ մեծ, ես չեմ մտնում, լավ եմ արել, ինչ արել եմ։ Այսինքն մենք այստեղ ընտանիք չենք ձև, ուզում եմ լավ հասկանանք, մենք ընտանիքը չենք ձևակերպում, մենք ձևակերպում ենք, թե բռնությունը որ խմբերում կարան լինեն, իսկ մենք չեն կարա բացառենք, որ այդ խմբերում բռնություն չի կարա լինի, լինում է, լավ էլ լինում է, եւ պատիժը պետք է անխուսափելի լինի, խոսքը սրա մասին է, էլի եմ ասում, մենք սա գլխադասային հանձնաժողովում քննարկվել է, հասկանում եմ, որ բացեր իհարկե կան, բայց իր հրատապությունը, խոցելի խմբերի անվտանգությունը շատ կարևորելով, մենք խնդրում ենք այս առաջին թերթումով տալ ձեր դրական քվեն, եւ բաց ենք առաջին երկրորդ քննարկում անպայման անելու այդ շտկումները ձեր բոլորի նշած իհարկե։ Շնորհակալ եմ։